սա ոչ թե պարզապես քարտեզ է, այլ սա մեր ապագայի, մեր պետության անվտանգության ու մեր ժողովրդի իրավունքների մասին է։ Ամեն անգամ, երբ դուք կլսեք, որ ինչ-որ մարդիկ խոսում են Տավուշի ու Տիգրանաշենի հատվածներում այսպես կոչված անկլավների մասին, ու ձեզ ցույց են տալի քարտեզներ, քարտեզների վրա քաշած գծեր, խնդրում եմ ուշադրություն դարձրեք ոչ թե այդ քարտեզների ու այդ գծերի վրա, այլ հարց տվեք, թե ինչ է լինելու մեր մարդկանց հետ, ովքեր այդ գյուղերում ապրում են։ Ինչ է լինելու մեր քաղաքացիների իրավունքների հետ։ Ինչ է լինելու մեր պետության անվտանգության հետ, ինչպես է դասավորվելու մեր պետության ապագան։ Եվ հիմա այս կոնկրետ օրինակներով մի քանի ցույց կտամ այդ խնդիրները, ու դրանք ոչ թե ինչ-որ բամբասանքներ են, չստուգված տեղեկություններ, այլ 10 տարի ես եւ իմ թիմը այցելել ենք սահմանային բնակավայրեր, իրականացրել ենք փաստահավաք աշխատանքներ, փորձաքննություններ ենք արել, ուսումնասիրություններ, մարդկանց հետ ենք խոսել ու հավաստի, օբյեկտիվ հաստատվող ապացույցներով հիմա ես ձեզ ցույց կտամ խնդիրները ու ինչպես պետք է հարցը լուծվի։ Նայեք, սա մեր Հայաստանի Հանրապետությունն է, մեր Տավուշի մարզն է։ Այս հատվածը մուգ կանաչով առանձնացված, այսպես կոչված Սոֆուլու եւ Բարխուդարլու անկլավներն են, որոնք իբր թե ադրբեջանական են, ինչ որ մարդիկ պնդում են եւ պետք է հանձնել նրանց վերահսկողությանը։ Այս հատվածում մի փոքր այն կողմ Իջևան քաղաքն է գտնվում, այստեղ Այգեհովիտ եւ Վազաշեն գյուղերն են, Դիտավան գյուղը եւ այլն։ Հիմա տեսեք, նախ այս Սոֆուլուն եւ Բարխուդարլուն այսպես կոչված պատմական փաստաթղթերն են վկայում, որ 1929 թվականի հուլիսի 19-ից 20-ի որոշմամբ անդրդաշնության կենտրոնական գործադիր կոմիտեի անտարային եւ հողային վեճերը լուծող տեղական հանձնաժողովի մասին է 3104 դեսյատին այն ժամանակ կոչվել է, այսինքն դա անում է մոտավորապես 3400 հեկտար հանձնվել են Դիլիջանի գավառին։ Սա մեկ, դրանից բացի, նայեք, այս լուծումների դեպքում, այսինքն այս հատվածը Ադրբեջանին հանձնելու դեպքում նրա մեր ազատամուտ բնակավայրի եւ կայան բնակավայրի միջև կապը արգելափակվում է միանգամից, այո Հայաստանի մեջ հայտնվում է ադրբեջանական այսպես կոչված տարածք, ու ստացվում է, որ սա եթե նրանց ինքնիշխան տարածքն է, ապա նախ այս իրենց տարածք հասանելիություն ունենալու համար նրանք այստեղից միջանցքել են ուզելու եւ ասելու են, դե մեզ հնարավորություն տվեք գնանք մեր տարածք։ Այստեղ քանի որ իրենց ինքնիշխան տարածք է ստացվում է, բերելու են ռազմական, օրինակ ռազմաբազա կարող են տեղադրել, զորամաս կարող են կառուցել, զինված ծառայողներին բերեն այստեղ ամբողջությամբ տեղակայեն եւ Հայաստանի տարածքի մեջ ու տեսեք մեր բնակավայրերի անմիջական հարևանությամբ ու ազատամուտում կայանում 20-30 մետր հեռավորությամբ ադրբեջանական զորքեր կարող են հայտնվել ու նաեւ նայեք այստեղ անգամ տներ են բաժանվելու մասերի արգելափակվում է Այգեհովիտ ու Վազաշեն տանող ճանապարհը այստեղ տեսեք գյուղեր են մեկուսանում Վազաշենի հատվածում էլ ունենք մենք 10 կիլոմետր շուրջ հատված հրդեր ավելին, որ ադրբեջանական օկուպացիայի ներքո է 90-ականներից հարց է առաջանում, բա նրանք այս հատվածներում այդպես է շարունակելու են մնալ ու այսպես ամրանալ, ու տեսեք մենք այս հատվածներում ունենք արոտավայրեր, խոթարքներ, վարելահողեր, մարդկանց պատկանող տնամերձ հողամասեր, որոնք հայտնվելու են ադրբեջանական թիրախի ներքո ու մարդիկ զրկվելու են դրանց հասանելիությունից, էապես տուժելու է մեր անասնապահությունը, հողագործությունը, ռազմավարական անվտանգության ճանապարհները հայտնվելու են նրանց թիրախի ներքո կամ արգելափակվելու են։ Այստեղ մենք ունենք ենթակառուցվածքներ, ինտերնետ մալուխներ, գազի խողովակներ, տեսեք նաև օրինակ Դիտավան գյուղը հայտնվելու է նրանց ուղիղ թիրախի ներքո։ Ընդ որում մենք այստեղ ունենք մարդկանց պատկանող հողամասերի կադաստրային փաստաթղթեր, տները պատկանող, այսինքն տեսնում եք այս ամենը փաստեր են, որ մենք պետք է օգտագործենք, սրանք միջազգային ատյաններում, միջազգային իրավունքում կարևորագույն նշանակություն ունեն, նաև այն գերտերությունների համար, որոնք ստեղծել են հենց այս միջազգային համակարգը, օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգները, Ֆրանսիան եւ այլն։ Դրա համար եմ ես ասում, որ Հայաստանին պետք է այնպիսի իշխանություն, որը ոչ թե իր շահերի մասին է մտածում, այլ այս հարցերը դնում է դիվանագիտության հիմքում, առաջ է տանում եւ առաջնային հարց է դնում պետության անվտանգությունը։ Ես մի քանի օրինակ եւս այս գյուղերով ցույց կտամ, թե մյուս հատվածներում ինչ կարող է տեղի ունենալ։ Ընդ որում եւ հատուկ ուզում եմ ասել, որ
ամեն անգամ, երբ խոսում են անկլավների մասին, դրա համար ինձ համար անկլավ գոյություն չունի։ Ինձ համար կա երկրի անվտանգություն, մարդու իրավունքներ, մեր քաղաքացիների իրավունքները եւ մեր երկրի ապագան, որտեղ այս անկլավների թեմայի նպատակը մեր երկիրը անկարող դարձնելն է, որը ունակ չէ պաշտպանել ինքն իրեն ագրեսիայի, ադրբեջանական ագրեսիայի դեպքում։